հանրային պաշտոնները, պետական պաշտոնները այլևս չեն լինելու մատուցած ծառայությունների համար տրվող նվեր, չեն լինելու հիպոթեկային վարկը մարելու միջոց, չեն լինելու սեփական բարեկեցությունը ապահովելու միջոց։ Ո՞վ պետք է լինի պետական պաշտոնյան։ Մարդ, ով ունի գիտելիք, ով ունի փորձ, կարողություն, բայց որ ամենակարևորն է, նվիրում այս պետությանը։ Սիրելիներս, արժանիքի վրա հիմնված պետական ծառայողին ու պաշտոնյային ընտրելու համակարգը լինելու է մեր կառավարման համակարգի անկյունաքարը, որովհետև պետությունը պետք է կառավարեն լավագույնները, այլ ոչ թե ամենահարմարվողները։